Ողջույն, բարեկամներ։ Շտեմարանային առաջադրանքները կատարելիս չեք կողմնորոշում, տվյալ արտահայտությունները գրվում են անորոշ հոդով, թե առանց հոդի։ Սովորեք այս արտահայտությունները, իսկ ավելին ձեռք բերելու համար գրեք Մելիս, հղումը նկարագրությունների բաժնում։ Այսօրվա համար՝ give պլյուս գոյական, take պլյուս գոյական և get պլյուս գոյական։ Տրված արտահայտություններում դուք կտեսնեք, որ դեպքում է գրվում անորոշ հոդ և երբ չի գրվում։ Հիմա give պլյուս գոյական։ Give a choice։ Այստեղ կարմիրով նշել եմ հոդերը, որտեղ որ պետք է անպայման դրվի։ Give a choice, give a chance, give a sigh, give a speech, give a call։ Հաջորդը հիմա take-ով։ Take a taxi, take a seat, take a picture, take a class, take a rest։ Get-ով. Get a chance, get a job, get an email, get permission և get home։ Վերջին երկու արտահայտությունները գրվում են առանց անորոշ հոդի։ Ուրեմն այցելեք իմ email, գրեք, եթե ցանկանում եք ձեռք բերել ավելին։ Առայժմ այսքանը, goodbye։